Հունիսի 2-ին կան առավոտյան բան հերթափոխի ժամանակ էլի արդեն մետրո վերես մեկ այր ամեն արդեն մեր ժամը որ պետք է իջնենք բանը ձեներ լսեցի հակառակորդի կողմից 20 մետր 25 մետր հեռավորության վրա ձեներ լսեցի մտածեցի թե դիվերսիա կամ ինչ որ մտադրություն ունեն մտնելու այն պոստ բանը բարձացա որ դիտարկում անեի բարձրանալով այնքան բարձացի որ ինձ չտենա պոստը երկու ճակատանի պոստ է էլի այսպես բան մի կողմից են գերվում դիմացից է բանը հենց բարձացա որ նայ հենց արդեն թեփելու պայն կրակեցին ու դրանից հետո արդեն այդտեղ եկան իջացրել են բանի շտաբի պետի է Արեն Մարտակեր։ Նոր դա օպերացիաս արել են։ Ընկանքս բերել են, այլ վերտերտով վերել են հաստեր Հայաստան մուրացա։ Բուժումներս էլ ստեղան ստացա։ Ու իրավունքս ստացել եմ դոշիցս, ան երկու պատրոնը կպեմ, մի պատրոնը կպելա չի անցել, բրոնի ժիլետո, մյուսը վերևի մասին կպեմ անցել է։ Դոշիս ոսկով մաճարտ է, թոք, լիարդ վնաս է։ Ինձ բան աշկես բացելուց հետո եմ իմացել, որ տղեկի հետ խոսացել եմ։ Բանը տղեկն էի չասրը։ Հենց արնակ համրելով մինչև ավտոն, մինչև այդ ճանապարհ չկա էլի ավտոյի, որ մինչև վարցանա պոստը, կամ ճանապարհ ավտոյով էլի չի բան ձեր։ Որ 700 մետր։ Իջացել եմ, նոր վերել եմ հոսպիտալ էլի ավտոյով։ Չունի չէ նոր ռովերի մեջով։ Բան վայնի էլի բան շան սանչաստի ավտը ասամսված առայով եմ էլ ընդրվել է բան զվաղում սպորտով գյուղի երեխեքին էլ ես էի պարապաստում պարեսները այդքան վարվում եմ պարապաստում գյուղի երեխեքին ու տենց Բայց պերես մենք կա հելնելուց, հելում էի պոստեր, իշնելուց նոր, իշնում էի պարապաստում է էլի։ Հիմա, հիմա բույր ծացելի վերական նուվական փուլ եմ ասնում ուրիս։ Ազատ կյանք ենք վայրում։ Վերալուց հետո քաղցր է էլի։ Որ չես մերաժում կյանքը քաղցր ամինում։ Ենքան ձգտեմ, որ երջանիք լինի իմ ընտանիք էլի։ Են ամեն ինչի հասնում, որ երջանիկ լինի։ Ծնողում էլ է, իմ թեկուզ ընտանիք, թեկուզ իմ կին են գերում։ Փորձեմ ամեն ինչ լավ լինի։